Net автобусları ne? Ben Hakkapos'i hamar araçı gülüp 10-22-24 hamarları. Հիշեցեք իմ սիրելի եղբայրներ, որ պետք է լինենք ավելի լսող, քան թե խոսող։ Հեշտությամբ մի բորբոքվեք։ Իմացեք, որ մեր բարկանալով չենք կարող Աստծո արդար ծրագիրն իրականացնել։ Ուստի թոթափեցեք ձեզնից ամեն կեղտոտ սովորություն ու չար ցանկություն և հեզության ընդունեցեք ձեր մեջ սերմանված Աստծո խոսքը, որ կարող է փրկել ձեր հոգիները։ Սիրելի երիտասարդներ, բարդությունը մեզ մշտապես ուղեցող հոգեվիճակ է։ Դուք գիտեք, չէ՞, օգտագնացում են հոգեվիճակը։ Էքսկուրսիա չենք եկել, չէ՞։ Մենք ինչ-որ հոգեվիճակի մեջ ենք դնում, որ տարբերվում ենք նաև այս պատահական այցելուներից, չէ՞, էքսկուրսիայի կողմերից։ Մեր հոգեվիճակը մի քիչ ավելի հոգևոր է։ Բարդությունը մեզ մշտապես ուղեցող հոգեվիճակ է, որը հաճախ ունենում է լուրջ պատճառներ։ Երբ մարդը ընդվզում է անարդարության, անշնորհքության դեմ, վտանգավոր իրավիճակներում հայտնվելիս, այդպիսի բարդությունը նրան մեղսունակ չի դարձնում։ Այստեղ մի բան, ահա բարդությունը ներելի է։ Երբ մենք նախանձախնդրություն կամ բարդություն ենք ցուցաբերում Աստծո փառքի համար, հանուն հավատքի, հանուն հայրենիքի, այդ բարդությունը արդար է։ Դա պայքար է հանուն արդար և ճշմարիտ արժեքների։ Հայ ժողովուրդը հայրենիքի, հավատի և սրբությունների դեմ ուղված ոտնձգությունները կանխելու համար մշտապես պայքարել է։ Մեր բոլոր հերուսամարտերը ազգի արդար ցասումի ծնունդներն են, որոնց շնորհիվ այսօր հայրենիք ունենք։ Սակայն պետք է միշտ զգուշությամբ գործենք, քանի որ Աստված սրտերն է քննում և գիտի իր փառքի համար, թե բարկությունը և վրեժխնդրությունը հագեցնելու համար են պարտան։ Մշտապես հիշենք, որ Աստծո բարկությունը միայն, որ բացառապես արդարացի է։ Համաձայն հին ուղտի, մեղավորը արժանանում է Աստծո բարկությանը, որը բռնկվում է չարի ու անարդարության հետ առնչվելիս, սպառնալով պայթել անհնազանդների և Աստծո ողորմություն անտեսողների։ Բարկանում է այն ամենի վրա, ինչը հակառակ է իր էությանը։ Եվ ոչնչացնում է այն ամենը, ինչը դեմ է իրեն ու պատվիրանները։ Հիշնեք սա սաղմոսը։ Սուրբը և անարատը բարդանում է այն ամենի վրա, ինչը հակառակ իրերությանը, և ոչնչացնում է այն ամենը, ինչը դեմ է իրեն ու իր պատվիրաններին։ Սաղմոս 5-7 համարներին։ Նահատում է չարը և մարդում փրկելու համար ձգտում է նրան մղել ազատվելու մեղքից։ Բայց եթե մարդը չի հեռանում մեղքից, ապա Աստծո բարկությունը կործանում է թե մեղքը, թե մեղավորին։ Աստծո բարկությունը մաշեցնում է լեռները, և ոչ ոք չի կարող դրան դեմ առնել։ Բայց միաժամանակ առկա է նաև այն մեծ ուրախությունը, որը ըստ խոստումների Աստծո բարկությունը երկար չի տևում, ի տարբերություն նրա հավերժական ողորմածությանը։ Նորոգտում ևս շատ են դեպքեր, երբ մեր Տեր Հիսուս Քրիստոս բարկանում է կեղծավորների, անարդարների, անհավատների վրա։ Նրա ցասումը անդիմադրելի էր, երբ տաճարից քշեց վաճառականներին, լումայափողներին, աղավնավաճառներին, եթե հիշում եք։ Հայտնության մեջ Հովհաննես Ավետարանիչը շատ պատկերավոր նկարագրել է վերջին դատաստանը, որը լինելու է ժամանակների վերջում։
Այնտեղ Աստծո դատաստանը պատկերված է որպես Աստծո բարդության բաժակ, որը պետք է խմեն այդ բարդության պատուհանվածները, իբրև բարդության 7 սկավառակներ, որոնք հրեշտակները կթափեն դատաստանի համար հասունացած հողի վրա. Սակայն Աստծո բարդության սպառնալիքը չի կախվի նրա վրա, ով փրկված է հավատով Իհիսուս Քրիստոս. Նա դատաստանի չի ենթարկվի և հավիտենական կյանք կստանա։ Ցասում, կատաղություն, վիրավորանք, ծես կրտու, վիճաբանություն, հակառակություն ծնող բարդությունն այն մեղքերից է, որը շատ հաճախ մտագնում է մարդու առողջ դատողությունը։ Մարդը չի ճանաչում ճշմարտությունը, իր մեջ կորցնում է Աստծո պատկերը և ընկնում աններելի մեղքի հորձանում։ Ատելությունը, բողակարությունը, քինախնդրությունը, հիշաչարությունը, նախանձը, անողորմությունը և սրանց նմանները նույնպես բարդության ծնունդ են։ Փոսարակյալն իր գաղատացիներին ուղված թղթում նախ ազգուշացնում է, որ այսպիսի բաներ անողները չեն ժառանգելու Աստծո արքայությունը։ Հիսուս Քրիստոս լեռան քարոզում ասում է. Լսել է, թե ինչ ասվեց նախնիներին. Մի սպանի, որովհետև ով որ սպանի, ենթակա կլինի դատաստանին. Իսկ ես ձեզ ասում եմ, թե ամեն մարդ, որ զուրտեղը բարկանում է իր եղբոր վրա, ենթակա կլինի դատաստանի, և ով որ իր եղբորն ասի հիմար, ենթակա կլինի ածյանի, և ով որ իր եղբորն ասի ապուշ, ենթակա կլինի գեհենի կրակին, Մատթեոս 5-րդ գլուխ 21-23 համարներ։ Բարդությունը հաճախ գալիս է նաև չներող հոգուց, որովհետև ներողամիտ մարդը տեսնելով ուրիշի հանցանքը կամ սխալը, սկսում է մտածել, թե քանի անգամ ինքն էլ հանցանքների մեջ է գտնվել կամ սխալ գործել, բայց աչքերից անտես ու անպատիժ է մնացել, նույնիսկ Աստծո ներողամտությանն է արժանացել։ Հարկ է նրանց դիմացին առանց բարկանալու և վրեժխնդիր լինելու։ Չէ՞ որ Աստված մեզ պիտի չափի այն չափով, որը մենք չափում ենք ուրիշներին։ Բարկությունը բոլոր չարիքների աղբյուրն է։ Ինչ մարդը ձեռնարկում է բարկության ժամանակ, երբեք չի կարող ողջամիտ լինել։ Սուրբ Բարսեղ կեսարացին ասում է, մեջբերում է, երբ այս գիրքը տիրում է հոգուն, այն ժամ մարդուն դարձնում է կատարյալ գազան, մարդուն դարձնում է կատարյալ գազան, լավ լսեք, և թույլ չի տալիս նրան մարդ մնալ, զրկելով մտքի աջակցությունից, բանականությունից, մենք ինչով է տարբերում մյուսներից, չէ՞, մեր բանականության։ Ինչ որ թունավոր կենդանիների համար թույն է, նույն էլ բարկացողների համար ջղայնությունն է։ Նրանք շամպես կատաղում են, կարիճի պես նետվում և օձի պես գարալում։ Եվ միայն կորստին մատնելու և ցեղակիցներին վնասելու պատրաստականության համար արդարացի է նրանց դասել գազանների և թունավոր կենդանիների հետ։ Սրանց շուրթերը չեմ հապում, ձերքերին ազատություն էր տված, վիրավորում են և հանդիմանում ատելություն տացելով մարդկանց հանդեպ։ Մեջ բերման ավար։ Բարդության հակակշիրը առաքինությունն է։ Բարդություն հակակշիրը առաքինությունն է։ Եվ հեզությունն է։ Մատթեոս Ավետարանի 11-րդ գլխի 29 համարում Հիսուս մեզ ասում է. «Սովորեցեք ինձնից, որովհետև հեզ եմ ու սրտով խոնար, և դուք ձեր հոգեկան հանգստությունը պիտի գտնեք»։ Հեզությունը մի առաքինություն և հարստություն է, որ ունեցողին Հիսուսի երանին տվեց, ասելով, որ նրանք երկիրը պիտի ժառանգեն։ Զուրջ է Սուրբ Երբեմ Ասորին ասել, որ հեզը մեջբերում է, հեզը, եթե նույնիսկ նեղացած է, բերգրում է, եթե նույնիսկ վշտացած է, շնորհակալ է,
Զայրացկոտներին խաղացնում է սիրով։ Հարվածները եւ վերցնելով մնում է անսասան։ Վիճաբանելիս հանգիստ է, ենթարկվելիս զվարճանում է։ Ուրիշի գորոզամտությունը չի խոցում նրան։ Նվաստացումների մեջ երկրում է, արժանիքներից չի մեծամտանում, որ դժվարտաբար մենք բոլորս եթե արժանիք ենք ունենում, մեծամտում ենք, փակում, չգիտեմ ես ինչ տեղ ենք դնում, չէ, երևակայում ենք։ Այդ մի բանը կարող ես դեր պատահ եւ պատահել է։ Չի բարձնում, բոլորի հետ ապրում է խաղաղության մեջ։ Ամենայն իշխանությանը խոնար է, ամեն գործի պատրաստ է, ամեն ինչում դրվատանքի արժանի, բոլորը նրան գովում են։ Նա հեռու է խորամանկությունից, ինչպես եւ երեսպաշտությունից։ Ուստի սիրելի երիտասարդներ, եկեք չբուժենք չարիքը չարիքով, չջանանք այդ գործում միմյանց գերազանցել։ Վիրավորելը մեզ բարկացած մեկը, կանգնեցնենք չարիքը լրության, չդառնանք բարկացածի համար հայելի, մեզ վրա իցուց դնելով նրա պատկերը։ Չարիքի դեմ նառնենք հենց սկզբից, ամեն կերպ ճանալով հոգու ոչնչացնել բարկությունը։ Քշենք բարկությունը բորբոքող մտքերը, բարկություն բորբոքող մտքերը եւ աղոթքով խաղացնենք մեր փոթորկված հոգիներ, որ այնտեղ մշտապես լեցուն լինի աստվածային անեզր սերը եւ ողորմածությունը։ Եվ կարծում եմ այդ ժամանակ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի սերը, խաղաղությունը, շնորը, ինչ կլինի, կլինի ամենքիս հետ, ամեն։ Ներսից ներքին դավաճանը բացել է այդ օրը շնամու առաջ։ Դժբախտաբար այսօր էլ կա։ Լիքն է։ Այսինքն դեր է։ Օտարի վճարով, օտարի գրանտներով ներքին շնամություն են բերում։ Զգոնությունն են թուլացնում մարդկանց, հավաքական իմաստով նաև պետության զգոնությունը։ Պետության անվտանգությունն է երկրորդում, դառնում երկրորդական, երրորդական։ Այնպես որ այդ թշնամուն ներել չի կարելի։ Մենք բոլոր պատերազմի ժամանակ մեր զինվորներին, զորավարներին սրբացրել ենք։ Դա բծես բան չի ասում։ Մարդ ասպանում, բայց մարդ ասպան չէ, այդ այդ զինվորներին հերոսը, որ ու սպանում։ Հիշում եք բանի Սողոմոն Թելերյանի խոսքը։ Մարդ ասպան չէ, բայց այդ մարդ, ինչքան մարդ կոտորեց, 1 միլիոն հայ ոչնչացրեց, չէ՞։ Ուր խեղճությունը հանեք ձեր միջից։ Ոչինչ չի կարելի մուրալ, ոչ խաղաղությունն են մուրում։ Ես ասեցի, չէ՞։ Դեք ես ասեցի, չեմ հիշում։ Եթե դու խաղաղություն ես ուզում, ուրեմն պատրաստվի պատերազմ։ Մուրացկանությունը վատ բան է։ Նաև խաղաղություն մուրալ, շատ վատ բան է։ Շատ անգամ է բարկությունը, դա այդպես նրանք շատ վատ է դերակտեր ապել։ Ոնց անեն, որ այդ մասին ես ասեցի։ Կարտան է դերակտեր։ Սադրանքն շատ կլինի։ Մարդկային սադրանքն շատ կլինի։ Կյանքում կլինի լեցի բան։ Շրջապատում, ընկերության մեջ, ամեն մի ընկերություն չի, որ անկեղծ ընկերություն է։ Չէ՞։ Առավելես այս օրերին։ Այս օրերին ցանկացած ընկեր մեծ մասը 80% ընկերության բիզնես շահին վերածված։ Այն նախկին նվիրվածությունը, նվիրյալ ընկերությունը չկա։ Դրա համար կարող են սադրանքների ենթարկել։ Դու պիտի հավասարակշռված ես, կարաս ինքը չես տիրապելես կամ դրսևորես։ Ես ճիշտ ասած գդարսրի 8 մահացումը, բարությունը, ծայրեր բարությունը գդարցնել մահացումը։
Եկորդու ծայրայեղ բարի ես դարձում արդեն։ Քո բարությունը արդեն արժեր զրկում է, հասկանում ես։ Դու արդեն դառնում ես խաղալի կամ անհատի կամ խմբակային շահերի կամ հասարակության մեջ։ Խաղալի ես դառնում։ Ամեն ինչ չափ կա, եւ բոլորն են մահացում այդ, եթե նայեմ բոլոր ծայրայեղություններն են, որ կրամորությունի չէ, ուտելու ծայրայեղությունն է, չէ՞։ Բղջախորությունի չէ։ Դու մտքով ամսի մտքերես մտածում ծայրայեղությունների մեջ ծնում, որ դու մնաս ու ես հասնում։ Ծուլությունն ի՞նչ է։ Այ բարության չարաշահումը դիմասին վերածվում է ծույլի։ Ինքը սովորա, որ դու պարտավորես անդադ բարություն ունենալ, բարություն ունենալ, բարություն։ Դու գալիս ես, այսպես անդադ տալիս ես, տալիս ես։ Դիմացիս ես գնացում։ Ու դու մեղքի մեջ ես ունենում։ Իրաններ ես սկսում մեղքի մեջ, բայց դու կրկնակի մեղքի մեջ ես ունենում։ Այսի խոսքա չէ, որ ասում է ավելի լավ է մարդուն սովորացնես ձուկ որսալ, քան թե ամենուր ձուկ բռնես 15 ձուկ։ Եմ երիտասարդի մի հատ հլա։ Այս ամբողջ ճարիկներից նախնում չգիտենք ոնց մենք դենց չենք հիմնադրել, այլ հետո մենք չենք դենց։ Հիմա մտածում եմ, որ առաջին հերթին այս բացի կենցաղային դաստիարակությունից, առաջին հերթին պետք է հենց քրիստոնեական այդ մտավոր մտքի հետ սկսել աշխատել դաստիարակվելու դաստիարակել, որ հետո մնացած խնդիրները արդեն առաջ չգան։ Լավ, կարևոր է այս հարցը բարձրացրեցի, ես կենթանի օրինակ կբերեմ։ Իմ մեկ էսեղ մստացեն, քանի որ կյա մստացեն։ Մի քանի ընտանիք կա չէ, որ ապագայի ծնողները լինել են։ Դուք ձեր երեխեքին ոնց եք դաստիարակում։ Պատրաստվում եք։ Պատրաստվում եք հոգևոր դաստիարակություն եք դարձ երեխաներին։ Կենթանի օրինակ բերում հասնիկին։ Այսօր մի բան պատմեց ավտոբուսի մեջ, ճիշտ է ծիծաղացին, բայց իրան մեջ շատ խորքային բան կա։ Ասում է Էվելինան ուղղատուր եկավ, ասում են նայես, դե շաբաթը պահի չէ։ Հա, ու ես պատմում եմ։ Ես նախաճաշ սեղան, տեսել է ձուկ չկա, բան չկա, ասել է էլի պահ կա։ Ասել է էլի պահ կա։ Այսինքն այդ երեխեն գիտի պահը որն է, ուտիկը որն է, պահոց ձու չկա։ Հա, հետո ասել պահոց ձու էլ չկա։ Ու ասեք երեխան 2 տարեկան, 3 տարեկան։ Այսինքն այս ընտանիքում արդեն դասիարակում է երեխան, պահը որն է, ինչ կարելի է պահի ժամանակ ուտիկի գերակուրտած չի ուտել երեխան։ Որտե՞ղ ասմիկը սա որ պլետո ծեցում է, ջարդում է, չգիտեմ, ավտոմատար քաշում։ Դասիարակել է։ Հետո ինքը կմեծանա, ո՞նց կդրել սևորի երեխանքում։ Դա արդեն իր խնդիրն է, բայց հիմքը դրված է։ Մենք գիտեք ինչ, մենք միշտ քննադատողի դերում ենք լինում։ Ճիշտ է թե չէ։ Բայց մենք ինչ ենք անում։ Մենք մեզ հաշիվ չենք տալիս, թե մենք ինչ ենք անում եւ ինչ կարող ենք անել։ Մեր երեխին դասիարակեն հոգեոր իմաստով։ Ես կուն բերեմ։ Ես ձեզ միշտ ասել եմ ու ասելու եմ, վրաց ժողովուրդը հիմա իր ոսկե դարն ապրում։ Բայց մինչև 80-ականների վերջը վրացիներ հայկական եկեղեցի էին գնում։ Իրանց եկեղեցի չեն գնում, մարհամարում են դուր։ Չեն գնում իրենց եկեղեցի։ Բայց հիմա դուք տեսնում եք վրաց ժողովուրդը, վրաց երիտասարդությունը։ Առաջ վրացիներ որ մտնեն, իրենք վրացից կմտնեն, մենք չեն կարող իրար տեսնել, այնքան բարձր են խոսում։ Գավառջոբա, հիմա իրենք ոգի ծայրի վրա են եկեղեցի մտնում։ Միջև եկեղեցի մոտենալ պարտադիր մի գլխաշոր դնում։ Հեռվից եկեղեցի են տնում խաչակնում են։ Չեն ամաչում երեք անգամ համառ խաչակնում։ Բայց հայի համար պալոժա այդպես բանանյաս դիակ չեքնում։ Խնդան վրա։ Որտեւ ամեն հայ մեջ մի հատ իշխան, ամեն հայ մեջ մի հատ թագավոր։ Պալոժի իր առաջ կոնարվում։ Հասկանու՞մ եք, նախ մենք այդ մտայնությունն է մեր դիանը։ Դեր հայր, այդ ձեր ասաց ինչ-որ պետական մտածողություն այն վրացիների պարագայում էլի, տենց մի ընտանիքով չի էլի։ Լսի ասեմ քեզ։ Բայց ազգայինից ամանես։ Եթե յուրաքանչյուր տենց մտածում։ Ես վրացիներին տեսել եմ իրենց բայրենի ժամանակ։ Միլենա։ Ես տեսել եմ իրենց բայրենի ժամանակ։
Bu ես տեսել եմ հիմի իրեն միշտ ողն վերաբերում են ցեկերսուն։ Իրանց սրբությունները։ Նախանձում եմ ճիշտ ասած։ Նախանձում։ Ջա, ատենապետ ես դու երիտասարդաց միության։ Երոպ ատենապետ։ Ահա ատենապետ է։ Դաչկա։ Ատենապետները, ատենապետները։ Դուք երբևից է հավատքումը կարանց է հոգևոր հովի, պարտադիր չի հոգևոր հովիվ, բզի որ դուք հավատքում։ Հավատքում պետ խոս է ձեր մեջ չում եղ եկեք սենց անենք, հավաքեք երիտասարդներով, անունը ձեր միությունը, խոսեք, քննարկեք, անցածը ինչ որ եղել է, որ ձեր դուրս չի եկել, դա քննարկեք, որ հաջորդ անգամ այդ նույն սխալը չկրկնեք, հաջորդ օգտագնացնելը, որ մենք կանք, գնանք, այն ինչ որ հիմա ենք անում, չանենք այդ բոլորը։ Ես չեմ ասում ռոբոտ լինեք, մենք ինկուբատորի ճղեր չենք, որ իրար գույնի լինենք, իրար նման լինենք, ով ինչ անի, տենց իրար հետից ենք, ոչ, ես սիրում եմ երիտասարդը անհատականություն լինի, ինքնուրույն լինի, բայց ինքնագլուխ չլինի, դրանք տարբեր բաներ են, ինքնուրույն լինեն ու ինքնագլուխ լինեն տարբեր բաներ, ընտանիքով էլ անընդունելի են, որ ծնողը կանուրջի, ծնողը կուզենա երեխան ինքնուրույն լինի, բայց ինքնագլուխ չի ուզենա լինի, այդ նաց հարցեր հավաքվեք քննարկել, կարևոր չէ, որ պարտադիր չէ ամեն անգամ Սուրբ Գրքի սերտողություն անեք, այս Սուրբ Գիրքը կներեք, ուրիշ չէ վերագրեք, չշահարկեք, չի փախնելու, հաջորդ անգամ կարաք այդ գլուխը կներեք, քննարկեք, բայց մինչև այդ Սուրբ Գրքի գլխին հասնելը, կուզենայի, որ էթիկայի հարցը դուք քննարկեք հոգևոր իմաստով, ու կտեսնեք հաջորդ անգամ այդ Սուրբ Գրքին ուրիշ ձև կմոտենաք, ոչ թե սովորական գիրք կմոտենաք, կամ բան այսպես գալիչկա դնելու համար ինչ-որ էջ բացեք կամ գլուխ բացեք քննարկել։ Դա տարբեր բան։ Կարելի ասել շատ քիչ են տիրապետում կամ էլ չենք էլ տիրապետում։ Հիմա ու ցավն է նա, որ դրա պահանջը եթե մենք չենք էլ զգում, այնքան զբաղված ենք այդ կենցաղային տարբեր հարցերով, որ այդ ոչ թե չենք զգում, եկ զգում եք, բայց ժամանակ չունեք դրամադրել։ Հենց այդ է Տեր Հայր, իսկ ո՞նց անենք, որ մենք դրա ծարավը ունենանք, մենք մեր հոգևոր էթիկայի մեջ ամրապնդենք, որ կարողանանք այդ դրա պահանջը փոխանցենք նաև մեր միությունների երաշխիքը։ Ես գրական հայերենով ասած կուտը տվեցի ձեզ դրա։ Գնացեք ձեր միություններում, արեք այդ բանը առաջի անգամ։ Չէ՞։ Չինական փիլիսոփայություն ինչ ասում, Կոնֆուցիուս ինչ ասում, 1000 մղոնոց ճանապարհ առաջ քայլից է սկսվում։ Առաջ քայլը արեք, երկրորդը կանեք, երկրորդը այնքան հեշտ կլինի այդ բոլորը։ Ու դուք կդառնաք վառօրինակ ձեր շրջապատի երիտասարդների համար։ Ինչ կարող ես ծաղեմ բաներ անեմ, բայց չէ, ես ասում եմ, ես ծայրահեղությունների դեմ ծայրահեղ բաներ պետք է չեմ։ Ծավալի հետ կապած հիշեցի Նարեկ Մալյանի խոսքը, միշտ այդ օրինակը վերում եմ շատ տեղեր, այն որ ցենց դաչվելա ուղղից մեջ։ Մի անգամ հարցազրույցներից մեկի ժամանակ ասացին, դե ձեզ այդքան քննադատում են, նույնիսկ ծաղրական, չգիտեմ, խոսքեր բան են ասում, Նարեկն ասեց, երբեք մի վախեցեք ծաղրացու լինելուց։ Հենց որ արեք այն բանը, ինչին որ հավատում ենք, հիմա թե կողքից կծի ծաղը, ինչ են ծի ծաղը, կամ այն երկրորդական, երրորդականն է, մի իրանք էլ այդ նույն բանն անում։ Ես ձեզ մի մասը գիտի, մի մասը չգիտի ասեմ իմ անունը։ Երբ որ ես 14 տարեկան էի ու առաջ անգամ Սուրբ Սարգիս հաճախեցի 65 թվական, հետո սկսեցի շապիկ քաղնել եւ այլն, պատանի է դարձա, կարելի ասել ավելի երիտասարդ, պատանից դեպի երիտասարդ էր։ Մեծիկ մահի կացնացա լուսի։ Հա, ուրեմն բանը։ Իմ շրջապատում մարդիկ կան, իմ ընկեր Արամի օրմած մահացել ինձ շատ գերակ։ Ձեր այն արվում ես։ Մեր հետ ես գորմ են, տեր տեր, տեր տեր,
Քարի կապուն շիշ շշերով մի բան շշեր փնացի չէ որ բնացի չկա ապակից հաս շշեր է շոպորտում են մեր հետևից մի խոսքով այդ նույն մարդիկ դարան քանա մեկը դպիրա շապիկ հակում մեկը քանա ծաղում են ես բակի ասում եք Բայց այս տարբերություն շատ-շատ են իրա գործին են գնում, չեն ծառայության չեն գնում, այլ դրան տարբեր բան է։ Ինչո՞ւ բնավ Հա։ Գործին երևի 7 թվականներ ուս պիանոստանը մտել է։ Իմ օրակուրս էլ ապրում է։ Ամուսնացել էր Սյուրկայի հետ։ Բանը սիրա հայրը ամուսինը։ Ու ապրում են այդ արաբուստուրից բերել բաներ, դուղ կա։ Բայց այդ դուղ գնալու համար սարով բարձանաս, մինչև հետ մի հատ բարձունքի վրա մատուր կա, Սուրբ Սարգիս մատուրը։ Ու ավտոճանապարհը գալիս է սենց առջևով անցնում Սուրբ Սարգիս մատուրը։ Գիշերային են լուսնի ժամանակ այնքան գեղեցիկ ուրվա գծվում է այդ մատորը լուսի ներքով։ Հերուից որտենում է սարերնով մեկել այդ մատորն է։ Այդ մատորի Սուրբ Խորանը 4 մետրանոց խաչքար է, Հասմիկը տեսել է, որը բաժանված է 4 մասի, այնքան մեծ է։ Տակն է բանը, Սուրբ Սարգսի հարթականդակն է։ Դա իմ մորը սիրած մատուրն էր։ Իսկ ես մորս կորցրել եմ 6 տարեկանից։ 67-68 թվականին 14 տարեկան երեխա էի։ Որ հիմա պիտի գնանք մենք իրենց հրավիրենք, որ գան հարսանեկի։ Ինտերնետ չկա, SMS չկա, չգիտեմ ինչ չկա, որ ստիպված պիտի գնաս։ Օ, սարգը։ Իմ որոշ ընկերը Լևան Կենտկոմի 21-ներից էր քշում, 21-ներ, լյուքս 21-ներից։ Եվ իրա մեքենայով մենք պետք է գնանք բան։ Մորակուչի տուն։ Ինձ Լևան քշում է, հերեսա դեմ նստած, ես էլ հետևում եմ։ Բայց ես գիտեմ, որ այդ մատուրի մոտով դիասնեմ մորը սիրած մարդը։ Ուրեմն անձրևը գալիս է։ Եկան բարձացան արդեն մատուրը ես աշխարհում է։ Ես անցավ, որտեւ քրիսենս կան, անցավ Լևա ձեզայի հետևը, լուսամտիս, որ նայեմ էլի մատուր, գոնե նայեմ։ Այմար, որ եկանք սենց այս սենց դրան մոտ, մեջը լույս, ու այդ դրնից լույս է ճառագում դեպի դուրս։ Այդքան է ճիշտ։ Ու դուրը բաց, այդ խաշքարի առաջ, ազ դու տեսել ես, ասենց ոնց որ Սուրբ Սեղանի նման ունի, չէ՞ այդ խաշքարը տեղ։ Այսինքն մի հատ սպիտակ շորերով, սպիտակ երկար մազերով ծերունի։ Այդ ես կենթանի եմ ապնում, չեմ մոգում։ Նրանց չի եղել էլի երաշխիք։ Չէ, ամա քիչքն։ Մեկ էս այս շուր եկավ, ասենց մեկնա դանդաղ գնում ա, որովհետև գրունտային ճանապարհ։ Շուր եկավ ժպտաց ասենց։ Ես էս Լևային բզում եմ ավտոյա քշում ես, որըս վրա նայեք լույսը մարդ կան դե դո։ Հան դեռ չդերեցին ինձ։ Դե հես անհավատ մարդ։ Դեռ չէ։ Իրանք կարևորություն չտվեցին, կամ կարող էր չտեսնեի։ Հետ գալուց անցա ես կողմը։ Արդեն որ հետ են գալիս, որըս հետ է անցա, ես նայեմ։ Մութ, խավար, ոչ մի բան չէ։ Այդպես իրքի շարունակությունը ուզում եմ պատմել տեր։ Ուրեմն տերհայրը ինձ պատմեց այդ պատմությունը, և ես էլ սովորություն ունեմ էլի, որ ընտանիքով գնում ենք կիրակի օրերը տարբեր տեղեր ուտի։ Կիրակին ասում է, որ տպավորիչ բաներ ա լինում, տեր օրերը միշտ կիսվում եմ, այս տեսա, այս տեսա, այս հա։
Հերթականանքամը մտացում ենք ուր գնանք, բա մեկև տեր հայրը կոտայքի մարզի գյուղերով էինք շրջում։ Ես ուղտի էի գնացել, նկարվել է, ես մորս սրպավել ուղտի էի գնացել։ Մեկև տեր հայրը այդ տեսելքի մասին հիշեցինք, վաղուս պատմել է, տես մի քիչ մոռացել, նորից պատմեց այդ տեսելքի մասին, բա, ու սենց ոնց հիմա պատմեց, տես ինձ պատմեց, ասացի տեր հայրը, չգիտեմ երբ, բայց մի օր ոչ գյուղի անունը գիտեր, ասում, ոչ մի բան, ուղղակի սենց պատմեց, ասի մի օր հաստատ ես կլինեմ էլի այդ ուկտավարին Աստված առաջ, ոնց որ շաբաթ երեկոյան պատմում է, կիրակի առավոտյան գնում ենք Գեղաշեն կոչվող ինչ-որ Գեղաշենից վերև էս բացել։ Ու մեր գյուղացիների մոտ հավալի է, բայց նա պես բան կա, իրանք եկեղեցիների անունները չգիտեն հիմնականում։ Հերթական անգամ մի հատ մեծ եկեղեցի տեսանք, որ այդ գյուղի ժողովուրդը այդ եկեղեցուն ժամ էր ասում, ու ոչ մեկ այդ եկեղեցի անունը չգիտեր։ Մտան այդ եկեղեցի Մոնբարոխ ժողովուրդ ու ակտոր էին վերել, որ պիտի մատաղ անեն, իրանց էլ հարցրեք, եվ որ տեսնում ենք, հարցնում ենք այս եկեղեցու անունն ինչ է, զանգեցին, ճշտեցին եկեղեցու անունը, ասացին, որ Սուրբ Գևորգ է, այդպես ուրախացան, բան, արդեն ուզում ենք դուրս գանք, մեկ էլ բանը, ասացին, դե հիմա այս տղան առաջարկեր, ասացին, հիմա մենք գնում ենք Սարի վրա մի հատ եկեղեցի կա, միջև էտեն իսկ տեր հայրն ասել էր, որ բանը շատ դժվար է ընտեղ բարձանալ էլի, եկեղեցի կա, մենք հիմա գնում ենք ընտեղ մատաղանենք, ուզեք ձեզ էլ տանենք, ու սենց ամբողջ մարմնով շաքաղվեցի, չգիտեմ ինչի, ինձ թվաց, որ էր տեր հոր պատմած մատուրնա։ Սերյանն ասում, Սերյան գնանք, ասեց հա, գնանք, հարցրացանք ու տեսանք, որ եկել ենք տեր հոր մատուրը։ Ինչի՞ դիմացեք այդ խաչից մեզ։ Չէ, ես որ գնացել եմ, ես դրանից մի քանի որոշ ժամանակ առաջ ես գնալ ուղի էի արել, գնացել էի Կարենի։ Դա ասես Սուրբ Սարգիս նկարները ուղարկել էի։ Հա, ու նկարները մի շաբաթով ուղարկել էր, այն որ վերջնական չգիտեմ, բայց զանգել եմ տեր մորը, տեր հայրը պատարակի չէր կարծեմ, թե պատարակի էր բացանի ժամանակ, ասի տեր հայր, ես եթե չեմ սխալվում, բացանում եմ ձեր ուզած մատուղը, ասաց դե կաղոթեց բան, մեր չտեն, հիմա բարձրացա ու տեր հայրեն քան տպավորիչ էր պատմել ու այդ խաչքարը, արդեն ես իմ հետ էկողների պատմեմ, գիտեք ստեղ աստվածածին, ապուտ պնտրում եմ արդեն աստվածածին ես խաչքարի հետ եմ էր աստվածածին։ Ես էլ հերթով, այն որ անգիր առաս տպավորված մեջ ես, գնացեք մատուղը տեսա, այդ խաչքարը որ տեսնեք, երևի տեր հայր, չգիտեմ ասեն ապարանի խաչքարն է ամենաբարձր, բայց ենթադրում եմ այդ ամենաբարձր խաչքարն է, երեք մասի բաժան, ահավոր տպավորիչ, այդ մատուրը ինքան փոքր է, թեպետ գյուղացնում ինքան շքեղ տեսքի են բերել, չգիտեմ ոնքեր ոտեղ, ու ինքան զորավոր մատուրը, որ մուտքից մինչև դուրս գալը ամբողջությամբ ամեն վայրկյանք շաքաղվում։ Այդ որ մարզում է։ Ուրեմն Կոտայքի մարզի Գեղաշեն գյուղում։ Գեղաշեն գյուղից վերև է սպարձան, դեպի Սար։ Այդ գյուղի տարածքի մեջ է մտնում, ամեն Սար է սպարձան, այդ գյուղի տարածքի։ Չէ, Սարը դեպի վերև է։ Սարով գնում ես, հա, բարձանում ունի խոսքով։ Այն որ շաբաթ օրը տեր հայրը պատմեց, ես էլ չգիտեմ երբ եմ գնալու, բայց Աստված որոշեց, որ ես պետք է գնամ անիքիս հետ այնտեղ բան։ Այդ հատված կա Սերյանին։ Այն ուղի գիծը դնում որ գնում։ Մարիամ, քեզ Մարիամ։ Այսինքն դնում եք այդ ճանապարհը։ Այդ ճանապարհը։ Այդ ճանապարհը։ Այդ ճանապարհը։ Այդ ճանապարհը։ Այդ ճանապարհը։ Այդ ճանապարհը։
Thank you.
արագի չեք, ախտոք